Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը։ Տարաս, այս մեկ բառի մեջ ամփոփված է մի ամբողջ մշակույթ, ժողովրդի նկարագիրը, պատմական անցած ուղին, խորհրդանիշերը, եւ ի վերջո այն ոգին, որը մենք կոչում ենք ազգային եւ նաեւ ավանդական։ 4 տարերքի գույները, երկրի ծևությունը, ջրի սպիտակությունը, օդի կարմիրը եւ հրո դեղինը պարփակված են հայկական տարազում։ Ծիրանին խորհրդանշում է խոհեմություն եւ ողջախոհություն, կարմիրը արիություն եւ մարտիրոսություն, կապույտը երկնավոր արդարություն, սպիտակը մաքրություն եւ հետաքրքիր է, որ յուրաքանչյուր գավառ առանձնացել է իրեն բնորոշ զարդանախշերով, խորհրդանիշերով եւ տարազով։ Այսօր ես կլռեմ երկար եւ սիրով կլսեմ իմ հյուրերին, որոնք ներկայացնում են այն ամենը, ինչը որ ստեղծել է մեր ժողովուրդը իր ողջ մշակութային ուղու ընթացքում։ Խոսքը տարազի մասին է եւ ես սիրով ներկայացնում եմ իմ այսօրվա հյուրերին, ասելով նրանց բարի երեկո։ Տիկին Սետլանա Պողոսյանը, ազգագրագետ, պատմական գիտությունների թեկնածու, բարի երեկո եւ բարի գալուստ։ Տերյան մշակութային կենտրոնի տնօրեն, արվեստագիտության թեկնածու, դիզայներ Լիլիթ Մելիքյան, ողջույն։ Տերյան մշակութային կենտրոնի նախագծող մոդելավորողների ղեկավար Թագուհի Սիմավորյան։ Այս կողմում տարազը հակած գեղեցկուհին Արփինե Օրդյանը, ամենաակտիվ անդամներից է Տերյան մշակութային կենտրոնի եւ Պարուհի։ Անի Մարկարյանին վստահ շատերը գիտեք նաեւ Facebook-յան իր ակտիվությունից, լրագրող, բլոգեր, Տերյան մշակութային կենտրոնի մենեջեր։ Եվ շատ կարևոր ու նրբանկատ մի մարդու ներկայացնենք, Տերյան մշակութային կենտրոնի ձեռագործող թիմի ղեկավար ժողովարպետ Լուսինե Մխիթարյան, բարի երեկո։ Բարի գալուստ։ Տերյան մշակութային կենտրոնի անունը շատ հնչեց այսօր, դահլիճում նստած են երիտասարդ գեղեցկուհիներ, յուրաքանչյուրը նրանցից առանձնահատուկ կերպով ընդգծում է հայոց տարազի գեղեցկությունը, նրբությունը եւ առանձնահատկությունը։ Ինչպես տեսնում եք, ես եւս փորձեցի չառանձնանալ այսօրվա ազգային գեղեցիկ այս մթնոլորտից եւ ունեմ պատիվ կրելու Երևանցի աղջիկա Հարսիկի տարազը։ Եվ առաջին հյուրին տալով հարցս, նախ Տիկին Պողոսյան, բարի գալուստ, շնորհակալ ենք բոլորիդ այստեղ ներկա լինելու համար։ Մի քիչ կպատմեք իմ տարազի մասին։ Սիրով, դուք հիմա գրում եք եւ պիտի ասեմ, որ ձեզ շատ սազում է ձեր ներքին կանդացիությունը, այս հագուստը ընդգրծել է։ Դուք գրում եք Այրարատյան տարազախմբի երևանյան տոնական տարբերակը, հակել եք տոնական մետաքսիա զգեստ եւ ամենատարբերակիչ հատկանիշներ այս հագուստի, դա կրծքալ սրտանոցն է և ասեղնագործված գոտի գոգնոցը, որը յուրատեսակ անցում է գոտուց գոգնոցին, և դուք տեսնում եք, որ դա հրաշալի ասեղնագործությամբ է հարդարված, որը հատուկ խորհրդանիշ է, դա ոչ միայն գեղեցկացնում էր կրողին, այլ ուներ ծիսապաշտամունքային, պտղաբերությանը, արգասավորությանը նպաստող խորհուրդ։ Գլխի հարդարանքը բավական ինքնատիպ է, ճակատակալ եւ եռանկյունաձև գծվող այդ գլխաշորը, եւ անշուշտ, եթե դուք դրսում լինեք, ապա կգրեիք նաեւ դրա տակ վերնազգեստը, մուշտակը, որը թավշյա եւ աղվեսի մորթույց երիզներով, ինքը բավական տոնական եւ հանձնարարելի հագուստ է, որ կիրառեն նաեւ մեր օրերում։ Շնորհակալ եմ Տիկին Պողոսյան, հետաքրքիր է, որ Տիկին Պողոսյան իր խոսքի մեջ արդեն անդրադարձավ հայկական որոշ էլեմենտներին։ Լիլիթ, ես կխնդրեի ներկայացնեք, ինչպիսի առանձնահատուկ էլեմենտներ են օգտագործվում տարազի ստեղծման հարցում, եւ արդյոք այսօր մենք աղքատ չենք այդ էլեմենտները ձեռք բերելու եւ տարազի ստեղծման համար օգտագործելու։ Ես պիտի խոսեմ որպես դիզայներ, որովհետև ես ուղղորդվում եմ եւ լսում եմ մասնագետի, որը պատմում է մեզ այդ տարերի մասին, որոնք օգտագործվում են տարազում, իսկ մենք հոգ փորձում ենք նրանց նշանակությունը ճիշտ կիրառել եւ ստեղծել այնպիսի հագուստ, որտեղ նշանակությունն է հենց խոսում, հա։ Այսօրվա ձեր հագուստի վրա կան ծորենի հասկեր, որը, ինչպես ասես Տիկին Պողոսյանը, պտղաբերության նշանն են ունեցել։ Եվ մենք ունենք այստեղ աղջիկներ, որոնց հագուստների վրա տարբեր նախշեր են ասեղնագործված։ Փորձել ենք այսօր բոլոր աղջիկներին, որոնք տարազներով են, անպայման իմաստավոր հագուստներ հագցնել, շատ քիչ ոճավորված, ինչքան հնարավոր է պահպանված, հա, հագուստի տեսակը եւ ասեղնագործությունը։ Ինչի, որովհետև երբ մենք ծանոթացանք եւ սկսեցինք աշխատել հայկական հագուստի ստեղծման շուրջ,
կարծեմ ինձ համար կարևոր էր, որ նշանակությունը հագուստի պետք է պահպանել, ձևվածքն է կարևոր, և անպայման այն, թե ինչ կերպ են այդ հագուստները զարդարվել, ձևվածքը ժամանակակից դիզայներները շատ են ուղղորդվում և փոխում ձևվածքները. Երևի թե հենց դա շատ կարևոր է, որ դու նախագծող ես և փոխում ես հագուստը. Բայց Տիկին Պողոսյանը մեզ ուղղություն տվեց, և ես հասկացա, որ հնում այնպիսի ձևվածքներ են եղել, որոնք որ այժմեական են, գեղեցիկ են, կիրառելի են, կրելի են, և գուցե կարելի է ձևվածքը պահպանել. Ինչ նախշերի մասին ենք խոսում, մենք այստեղ ունենք ասեղնագործության տարբեր տեսակներ, ուղակար, մարաշ, լիցք և խաչկար, ուրֆա, և կկարծեմ, որ արդեն հասնենք լուսինեին, ինքը կպատմի, ինչպես են դրանք պահպանվում, ստեղծվում և ժամանակակից կյանքում առաջարկում կրել։ Ես գիտեմ լիցքը, ուրֆան, գիտեմ խաչկարը ու մի քիչ էլ ցորնակարը, բայց մարաշը շատ հետաքրքիր է, թե ինչպես է ստեղծվում։ Մի քիչ անց կանդրադառնանք, մենք տեսնում ենք նաև այն գեղեցիկ լուսանկարները, որոնք շատ լավ գեղեցիկ կերպով զարդարում են նաև Facebook-յան երբեմն անհետաքրքիր իրականությունը, ինչու եմ հենց նշում Facebook-ը որպես սոցիալական ամենաակտիվ կայքերից, այսօր այն մեծ դերակատարում ունի։ Սա շատ հետաքրքիր նախագիծ է, երբ սովորական մարդը, հասարակ քաղաքացին կարող է գալ տեղամշակութային կենտրոնում, գտնել իրեն հարմար և իրեն հարիր գեղեցիկ տարազը, նկարվել և ունենալ ոչ միայն իր հիշողության համար, այլև պատվիրել։ Թագուհի, հետաքրքիր է, այսօր հարսնացուները հաճախ են դիմում նոր հետաքրքիր էլեմենտների, և հաճելի է, որ սկսել են արդեն հագնել նաև տարազ իրենց հարսանեկան կարևոր արարողության համար։ Այո, անցել տարի անգամ ենք արել ենք մի քանի հագուստ հարսների համար, ամեն մի հարս եկել է, ձեր հագուստի ոչի հագուստ են ցանկանում, իհարկե, որը ավելի նաև մոտ է հիմիկվա այսօրվա ձևերին։ Եվ շատ հարմարավետ։ Բուն տարազը չեն հագնի են հին չուխայով և ալ են, բայց նման ձևով։ Եվ ամեն մի հարս ուզում է յուրովի ինչ-որ մի բան։ Այսինքն կարող են գույն փոխել գոգնոցի գույնը, իրենց ասեղնագործությունը ընտրեն հայկական ասեղնագործություններից, և անգամ ուզում են, որ իրենց տարերը նաև պատկերվեն այդ անվանական առաջին տարը։ Այո, և այդ հագուստը իրենք գրում են հարսանիքին և հետո հետագայում պահում են իրենց գեստապահարանում։ Եվ ինչպես արծաթի զարդն էին փոխանցում, այնպես էլ կարող են իրենց հարսից գեստը փոխանցում։ Որովհետև այն հարսը, որը գալիս է հագուստ պատվիրելու, ինքը ուզում են ոչ թե մի հագուստ, որ ինքը կկրի և կբերի հետ կտա, ոչ, իրենք նախընտրում են ունենալ դա։ Շնորհակալ եմ, մենք ինքներս շատ լավ ձևով կարողանում ենք տարբերակել տարբեր ազգերին, ոչ միայն իրենց մշակութային երաժշտական արտահայտումներով, այլև հենց իրենց տարազներով։ Այսօր հայոց տարազը նոր հետաքրքիր շունչ է առել, և ես իրոք ուրախ եմ դրա համար, որ կարող ենք մի փոքր մեր կողմից էլ այդպիսով բարձրաձայնելով տարազի գոյությունը և նրա վերածնումը, կարող ենք օգտակար լինել մեզ և մանավանդ Տերյան մշակութային կենտրոնին։ Կարճատև դադարից հետո մենք շարունակենք մարդկային գործոնը։ Անդրադառնանք երիտասարդ սերնդի տարազ կրելու նոր ցանկությանն ու հետաքրքրության, այսպես ասենք, Տիկին Պողոսյան, դրա մեջ ինչ-որ հատուկ բան կա, թե ժամանակակից աշխարից հոգնել ենք և նորից ուզում ենք վերադառնալ մեր արմատներին, ինչից է, որ նորից կա այս շունչը։ Արդի մշակույթում ընդհանրապես հանձնարարելի է, որ կերարվի նաև հագուստը, տարազը երկու տարբերակով ստվորում, դա կարող է լինել ասոցիատիվ, այսինքն զուգորդման այդ մեթոդով, որ ինչ-որ դետալներով, գունային հորինվածքներով, զարդանախշերով, ձևածկային առանձնահատկություններով։ Երկրորդ տարբերակը, որ ես ավելի եմ քաջալերում, և դա պիտի ասեմ, որ հաջողում է Տերյան կենտրոնի մոտ, նրանք աշխատում են հնարավորինս հարազատ մնալ հայկական ավանդական ձևվածքային այդ ամբողջ մտածողությանը, որտև դա յուրահատուկ գաղափարաբանություն է, անշուշտ եթե պատվիրատուն ցանկանում է ոճավորված աշխատանք, դա իհարկե արվում է, բայց դուք նկատեցիք, որ իրենց մոդելներին զուգահեռ ներկայացվում են նաև
նախորդող տարբերակներում կար, որ անպայման ներկայացում է բնօրինակը, արխիվային ֆոտոն եւ ուսումնասիրվում են թանգարանային հավաքածուներ, որովհետեւ լուսանկարը դա միաչափ է, միահարթություն է եւ դրա համար, որպեսզի կարողանան ըստեյության ամբողջական գրագետ եւ հարազատ ձևով ներկայացնել հայկական նավանդական տարազը, պետք է անպայման տարբեր մասնագիտությունների մարդկանց համատեղ գործունեություն, որտեղ մենք հաճախ ենք տեսնում ոչ ճիշտ կատարումներ, սա այն դեպքում է, երբ միայն որպես աղբյուր օգտագործում են լուսանկարները կամ գրքեր հրատարակված, որտեղ գունային որոշակի անճշտություններ կան, մի խոսքով մենք իսկապես լուրջ անելիքներ ունենք այս ասպարեզում։ Գաղտնիք չէ, որ շատերը նաև օրիգինալ լինելու միտումով են արդեն հագնում տարազ, և ինչու ոչ, թող դա էլ լինի, Արփին, հետաքրքիր է, որ դեպքում եք դուք նախընտրում տարազ, և եղել է, երբ սովորական կամ ինչ-որ հետաքրքիր երեկույթի գնալիս հագնեք տարազ։ Տարազ ոչ, բայց տարազի էլեմենտներով ձևավորված հագուստ ինքս ունեմ և հայկական զարդեր, որոնք կրում եմ այդ հագուստի հետ։ Կարող եմ ասել, որ զգացողությունը, հույզերը լրիվ ուրիշ են, քանի որ ներկայացնում ես մշակույթ և ինչու չէ, կարող ենք այդ թեկուս փոքր դետալներից սկսելով արդեն ներկայացնել մերը, և ավելի մենք ինքներս մեր մշակույթում լինենք վստահ, կրենք մեր տարածը հպարտությամբ, իհարկե մեր առօրյան և կենսակերպը թույլ չի տալիս օրինակ նման հագուստով ներկայանալ, բայց հորդորում եմ բոլոր նրանք, ովքեր կցանկանան ունենալ տարածի էլեմենտներով կամ գույներով ձևավորված հագուստ, թող այցելեն կենտրոն և իրենց ցանկացած և իրենց ճաշակով և իրենց ոճին համապատասխան հագուստ կարող են ունենալ, կրել և, ինչպես նշեցիք, իհարկե լինել օրիգինալ, տարբերվող և տարածենք մեր մշակույթը բոլորով։ Իհարկե, թեև հագուստը հագնում են, սակայն տարազը կրում են, երևի այն պարզ պատճառով, որ այն ունի հատուկ կրելու մշակույթ, ոչ թե պարզապես հագնելու, այս առումով կարելի է նաև տարբերակել։ Ակնահաճո էր այն փաստը, երբ ամիս առաջ Ռան Երևանի շրջանակներում բուսաբանական այգում, երբ մարդիկ բարեգործության համար հավաքվել էին սովորական սպորտային շորտերով կամ թեթև հագուստով, որպեսզի վազեն հաշմանդամություն ունեցող երեխաների համար, ես տեսա Անի Մարգարյան և բոլոր գեղեցկուհիներին տարազներով հագնված և առաջին անգամ աչքիս չհավատացի։ Անի, նախ ներկայացրեք, ինչպեսի տարբերակներով կարող եք Տերյան մշակութային կենտրոնով լինել կողքին, ենթադրենք որևէ հասարակական գեղեցիկ երևույթի կողքին, և այն գործունեությունը, որը դուք ծավալում եք, արդյոք ունենում է համապատասխան արդյունք, արդյոք զարգանում է, ստանում է այն արձագանքը, որի համար, որ այդքան գործի արվում։ Կարևոր եմ համարում նշել, որ տարազով քարոզելը բավականին դյուրին է, պարզապես պետք է ճիշտ մատուցել փոքրինչ, որովհետև տարազը ունի ներքին հմայք, հայկական տարազը, ու մի քանի մշակութային դրսևորումների էլեմենտներ է իր վրա կրում, դա բավականին դյուրին է ներկայացնել։ Ու հետաքրքիր է, որտեղ որ մենք գնում ենք, որտեղ որ տարազով հայտնվում ենք, այսօր որ գալիս էինք եթերի, փողոցում է ուսանողներ տեսան, իրենք հիանում են, մոտենում են, հարցնում են, հետաքրքրվում են, դա կարծում ամենաճիշտ ու ամենադիպուկ քարոշությունն է, որ հասնում է հենց թիրախային լսարանին։ Գիտեք, ես որքան որ շրջում եմ աշխարհով, տարբեր երկրներով և նորաձևության բազում տներում, նկատում եմ մի ինձ համար ոչ այդքան հաճելի տենդենց, քան որ արաբական իրականությունը հարուստ է և որպես գնորդ շատ է ակտիվ, փայլուն քարեր ու այդ արաբական ակտիվությունը շատ է նկատելի բոլոր նորաձևության տներում։ Ես բայց կարող եմ բերել շատ հանրահայտ մի անուն, անունը չեմ ասի, որը հայկական տարերով որոշել էր անել վսկապներ և շատ հետաքրքիր էլեմենտներ էր օգտագործել։ Այսօր մենք կարող ենք թելադրել նորաձևության աշխարհին, համաշխարհային նորաձևության մասին է խոսքը, մեր տարազային մտածողությունը, համեցեք Թագուհին։ Ասեմ ձեզ, ես վերջերս լինելով Սանկտպետերբուրգում, որտեղ ես տարել էի հրավերով մեր ցուցահանդեսը տարազների, ես տեսա H&M ֆիրմայի պոստերը փողոցում, և աղջիկները ժամանակակից իրենց հագուստով, այդ ֆիրմայի կարած հագուստով կրել էին պոստերի վրա մեր հայկական զարդերից։ Բայց նրան գիտեն, որ դա հայկական զարդ է։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց հնարավոր է հարյուրամյակի մեր այս տարվա եղերնու հարյուրամյակի այդ
միջոցառումների կապակցությամբ իրանք իմանալով են դա օգտագործել։ Ուղղակի աչքը ցնցավ եւ դեռ չենք հասցրել պարզել արդյոք դա որպես հայկական զարդեր են իրենք գրել իրենց օգտագործել թե ոչ։ Թագուի մի այսպիսի վախենալու նաև տենդենց կա, երբ արդեն աշխարհը խառնում է բոլոր նորաձևությունները իրար եւ հաճախ կարող ես տեսնել շատ թուրքական էլեմենտի կողքի, շատ հայկական էլեմենտ, ենթադրենք։ Եվ այստեղ, քանի որ տարբերակումը հստակ չի տրվում, նրանք էլ որպես նորաձևության տուն չգիտեն եւ մենք էլ հետեւողական չենք այս հարցին։ Կարող ենք համաշխարհային առումով ամրագրել մեր տարածները այնպես, որ սա հստակ հայկական տարազ է, ենթադրենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային համեցեք ժառանգության ցանկում։ Ինչպես ցանկացած մշակութային երևույթ, այնպես էլ տարազը ունի իր տիպիկ տեղական առանձնահատկությունները, եւ ըստ դրա մենք հստակորեն կարող ենք հայտ ներկայացնել նույնիսկ ոչ նյութական մշակութային ժառանգության առումով։ Ավելին ասեմ, արխիվային նյութերում կան օտարների կարծիքները մեր հագուստի մասին, օրինակ Բարձր հայքի հագուստի մասին Կարին կենտրոն, որ հետո Շիրակ ջավախքում է տարածվել, նորաձևության երկրից Ֆրանսիայից եկած տիկինը 19-րդ դարվում հիանում է ուղղակի այդ հագուստի եւ կատարելության առանձնահատկությամբ, մի խոսքով իրապես մենք կարող ենք հստակորեն ասել, որ հայկական ավանդական տարազը իր տարբերակներով կարող է ստեղծագործական աղբյուր հանդիսանալ դիզայներների համար, բայց դիզայներները գրագետ են, որ դրանից օգտվում են, ես կարծում եմ, որ դա վաղուց ժամանակն է, որ իրենք ստեղծագործեն հենց հայկական մոտիվներով, ելնելով մեր տարազի առանձնահատկություններից։ Լուսինե, երբ դեռևս դպրոցում էի, շատ փոքր, բայց մեր աշխատանքի ուսուցչուհին, այնքանով որքանով նա գիտեր, սովորեցնում էր ասեղնագործություն։ Այն ժամանակվա դպրոցներում կանայք աղջիկները աշխատանքի ուսուցման ընթացքին սովորում էին ասեղնագործություն։ Այսօր արդյոք կան հետագայում ձեր գործը շարունակող սերնդի ներկայացուցիչներ եւ որ հիմնական ասեղնագործությունն է, որը բնորոշում է մեզ հայերիս։ Իրականում այնքան մեծ բնագավառ է, այնքան հարուստ է բազմաթիվ ուղղություններով, որ կարելի անվերջ ու անվերջ խոսել։ Մենք դրան կենտրոնում աշխատում ենք, ոչ թե միայն ես եմ վարպետ ասեղնագործության, մենք խմբով ենք աշխատում եւ կան կարատեսակներ, որ Հայաստանում անում են միայն հատուկ վարպետներ։ Ես ունեմ աշակերտուհիներ, որոնք երիտասարդեն ուսանողներ են եւ ունեն բարձր որակ, կան նաեւ փոքր երեխաներ, որ հետաքրքրվում են ասեղնագործությամբ, բայց հիմնականում ուզում ենք տերան կենտրոնում զբաղվել բոլոր տեսակի ասեղնագործությամբ, այսինքն եթե ինչ-որ մի կարատեսակ կա, որ չենք գտնում, դիմում ենք տարբեր վարպետների, կամ ես ինքս փորձում եմ գտնել թանգարանային բոլոր արխիվներից գտնելով ինչ-որ նոր բաներ։ Զարդանախշերի մասին ենք խոսում, թե հենց ասեղնագործելու ձևի մասին, որովհետև նորից եմ ասում, այնքան մեծ բնագավառ է, առանձին պետք է խոսել զարդանախշերի մասին, առանձին խոսել ասեղնագործության տարբեր տեխնիկական հնարքների մասին։ Լուսինե, ես կխնդրեի ասեք, արդյոք մենք ունենք հստակ տարբերանիշներ, ենթադրենք այս կամ այն տեղանքի հետ կապված այս ասեղնագործությունը բնորոշեր, օրինակ հայքին, այն մյուսը։ Այո, իհարկե, այդպես էլ կա, ասեղնագործության դպրոցների անվանումները հենց այդպես էլ կոչվում են, ըստ տարածքների, Մարաշի ասեղնագործություն, Ուֆայի, այսինքն դպրոց դա ոչ թե ուսումնական հաստատություն, այսինքն ասեղնագործության դպրոց, որը որ այդպես են գործել այդ տարածքում, եւ Վանի Վասպուրականի ասեղնագործ եւ այսպես շարունակ, եւ շատ ծավալուն է, եւ մի քանի բառով հնարավոր չէ բոլորը նկարագրել, շատ կուզենայի նշել առանձնապես Ժանյակը, որը որ հայտնի աշխարհում որպես հայկական, հենց հայկական կարատեսակներից մեկը, այ Վան Վասպուրականի Ժանյակ, որ նրբությունը իսկապես որ նրբություն, որի նրբությունը հիացրել է ամբողջ աշխարհին, հիմա էլ հիացնում է, եւ մի հետաքրքիր փաստ, չնայած այդպիսի նրբության ինքը բավականին ամուր է, այսինքն նույնիսկ եթե մեջտեղից կտրել մկրատով, ոչ մի հանգույց չի քանդվի, որովհետեւ քարկապերով են, չէ՞։ Այո, որովհետեւ քարկապերով են, եւ տարազի բոլոր կարատեսակները արված են հենց այդ նպատակով, ամուր լինելու, դարերով օգտագործելու, որ հագուստը հետագա
փոխանցվի հաջորդ սերունդներին եւ պատահական ոչ մի բան չկա ստեղնագործության մեջ տարազի։ Ես տեսնում եմ նաեւ այստեղ կենթանիների։ Այո, դա այ տեսեք սպիտակ ավանդական շանյակն է եւ սա իմ ոճավորումն է, որ ինչի համար, որովհետեւ այ այդ կարատեսակը ունի բազմաթիվ ուղություններ եւ կարելի է նաեւ այսպես էլ կիրառել, ստանալ նոր պատկերներ պահպանելով տեխնիկան։ Անի, վերջին տեսահոլովակը գոնե ինձ համար տարազային վառ հետաքրքիր էլեմենտներով Սարի աղջիկներ, որը ոչ միայն շատ գեղեցիկ երգ է, այլև նաև գեղեցիկ էր կատարումը իր ամբողջ տեսակով։ Տարազներ էին էլի օգտագործած, ճիշտ է։ Եթե չեմ սխալվում, ձեր կապը Տերյան մշակութային կենտրոնից սկսվեց այդտեղից։ Եթե սկսեցինք նախագիծը, հասկացանք, որ երգը քարոզելու համար եւս մեկ այլ մշակութային դրսևորում է պետք, որպեսզի ավելի հեշտ տարածվի, ավելի արագ տարածվի, ու փորձեցինք անդրադառնալ տարազին, ու մեր պրպտումների արդյունքում հանգեցինք այն եզրակացության, որ մեզ համար շատ կարևոր է որակյալ, ստույգ, ճիշտ տարազ, գրագետ ու տաղանդավոր վարպետներ։ Պրպտումների արդյունքում գտանք Տերյան մշակութային կենտրոնին, Տերյան մշակութային կենտրոնի տնօրենին եւ սկսեցինք երիտասարդների շարքում ֆոտոսեսիաներ անցկացնել, ֆոտոնկարահանումներ։ Սկզբում պարզապես վերցրեցին գլխազարդեր ու աղջիկները կրեցին դրանք ժամանակակից հագուստների հետ։ Հետո տեսանք, որ արձագանքը շատ մեծ է, չենք սպասում, ճիշտ ասած, հետաքրքրվում էին, գրում էին, բազում հարցեր էին տալիս։ Հետո փորձեցինք կոնկրետ տարազ վերցնել ու կարծում ամենահաջողը անցել է մարտի 8-ին, 9-ին կարծեմ, կանանց տոնի առիթով մենք ֆոտոսեսիա կազմակերպեցինք Մարաշլյան կենտրոնում Տերյան մշակութային կենտրոնի հագուստներով, տղամարդիկ լուսանկարվեցին իրենց կանանց, երեխաների, մայրերի, ընտանիքների, հա, ու բավական մեծ թվով տղամարդիկ էին եկել, ու թվում էր, թե իրենք չեն գա, որովհետև կանայք ավելի հետաքրքրված են, սիրում են նկարահանվել, նկարվել, այսպես։ Բայց կարծում եմ հայ տղամարդուն շատ գեղեցիկ ու առնական տեսք է տալիս այն տարազային էլեմենտները, որ մենք ունենք, համեցեք Տիկին Պողոսյան։ Ասել, որ նախ հայկական բոլոր տարազաձևերը չէ, որ ասեղնագործված են, օրինակ Սյունիք Արցախյան, Լոռի, Գուգարքի տարազաձևերը չեն ասեղնագործվել, բայց պակաս գեղեցիկ չեն։ Դրանով հանդերձ, ասենք, տղամարդկանց հագուստը, հատկապես Վասպուրականյան համալիրը կամ Ուրֆայի հագուստը, ուղղակի կարելի է մի փոքր ոճավորում եւ այսօր էլ երիտասարդները շատ սիրով կհագնեն։ Ես դա փորձել եմ, մեր երիտասարդ ազգագրագետները տղաներ հագան եւ ուղղակի հիացան, որ այդքան նրբագեղ, գեղեցիկ եւ մոդեռն է նայվում 19-րդ դարի Ուրֆայի հագուստը, այնպես որ մտադիրենք, որ առաջիկայում կպատվիրենք։ Վասպուրականյան տարբերակը արդեն Տերյան կենտրոնն անում է եւ շատ գեղեցիկ է։ Ես ուղղակի զարմանում եմ, որ մեր երիտասարդները ինչպես չեն հագնում, շատ նորաձև, շատ հարմար շապիկ է, եզրերը ասեղնագործ։ Կարծում եմ իրազեկման խնդիր էլ կա։ Եթե նման շապիկներ լինեն պոպուլար եւ նրանց կարիքը լինի, այդ դեպքում մեր ասեղնագործողների թիմը պիտի շատ արագ, շատ լավ կլինի։ Այսինքն առաջարկը կստեղծենք, բանջարկը տարբերակներ անել։ Մեկ որ բնօրինակին մոտ է, մյուսը կարի մեքենայով գործ է, մյուսը նկարված է, այսինքն տարբերակներ կարելի է։ Նույնը կարելի է նաեւ պրինտով անել։ Ես համաձայն եմ, ով տեսնում է ասեղնագործածը, այլ մնացածը չի ուզի, որովհետեւ շատ շատ է գեղեցիկ։ Լավ գործը թանկ արժ է։ Արտասահմանում էլ այդպես է։ Տիկին Պողոսյան շատ լավ բան եք ասում, ես հիշում եմ Բելգիայի Բրյուգե քաղաքում, որը շատ հարուստ է ասեղնագործությամբ եւ նրանց այցեքարտն են հենց այսպիսի սեղանի համար նախատեսված, ժանյակները կամ հագուստի համար նախատեսված, եւ նրանք բավական մեծ ռեսուրսներ են ծախսում հենց ժանյակի արտադրության համար։ Արդյոք կարող է մեզ մոտ է լինել այն տենդենսը, որ Տերյան մշակութային կենտրոնը սկսի ավելի ընդլայնել իր այդ գործունեությունը։ Մենք այս պահին նախաձեռնում ենք, այսինքն նախ մեզանով հետաքրքրվում են, ես չեմ կարող ասել, որ հասցենք ասեք։ Մենք ազգային գրադարանի մեջ ենք գտնվում անմիջապես, եւ տարածքը գրադարանի տեխնիկի մանար մարդիկ որոշում։ Եվ գիտեք, կենտրոնը հետաքրքրում է շատ շատերին։ Ես չեմ կարող ասել, որ մենք այսօր ստվերում ենք կամ մենք նկուղում ենք ու մեր տեղը չգիտեն։ Ուղղակի մենք հասարակական կազմակերպություն ենք, որը ի սկզբանե սկսեց զբաղվել այս նախագծով
զուտ իր սեփական նախասիրություններից։ Կա ինք մենք բոլորս եւ սիրում ենք այս ամենը, մենք դրանով զբաղվում ենք, բայց մենք պետք է ֆինանսավորվենք, որպեսզի նման գործունեություն կարողանանք տարածենք, այսինքն աստեղնագործած վերնաշապիկները պետք է լինեն շատ եւ շատ Երևան։ Մենք ունենք մի քանի հատ, որ պատրաստել ենք, որպեսզի մարդիկ տեսնեն, թե սա ինչ գեղեցկություն է։ Բայց նա տարածելու համար կամ կարատեսակներ պահպանելու համար կամ ասեղնագործության դպրոց ունենալու համար սովորական հասարակական կազմակերպությունը աջակցության կարիք կունենա, առայժմ մենք կարողանում ենք աշխատել առանց որևիցե միջամտության։ Այո, բայց ցանկալի էր, որ սա լիներ պահանջարկ եւ աշխատատեղեր կստեղծվեն եւ մարդիկ կշատանային եւ վարպետները շատ ավելի ոգեշունչ կլինեն, եթե տեսնեն, որ իրենց սովորեցրածը արդեն պահանջված է։ Շնորհակալություն, մենք կշարունակենք կարճատև դադարից հետո։ Ես հիշեցնեմ, որ այսօրվա հիմնական ու կարևոր թեման է տարազը, մարդկանց պաշտպանելով ցրտից կամ շոկից, տարազները կատարել են գործնական ֆունկցիա, մարմինը զարդարելով ձեռք է բերել գեղագիտական նշանակություն, եւ ինչու ոչ չմոռանանք, որ տարազներով կանայք կարողանում էին գրավել այն տղամարդկանց, ովքեր որ նրանց դուր էին գալիս։ Հետագայում նաև ամուսնությունից հետո տարազը բնորոշում էր գուցե կնոջ ամուսնական կարգավիճակը, բնորոշում էր նրանց հասարակական տարբերությունը, նրանց սոցիալական վիճակը։ Այս նրբությունների մասին մենք կշարունակենք խոսել իմ հարգարժան հյուրերի հետ կարճատև դադարից հետո։ Տերյան մշակութային կենտրոնի կարևոր ներդրումը տարազի վերականգնման, նորից այն ներկայացնելու եւ երիտասարդների մեջ այդ ջիղը արտնացնելու կարևոր գործին նվիրված այս հաղորդումը թող լինի եւս մեկ փոքրիկ ներդրում։ Իսկ ես հիշեցնեմ, որ մեր այսօրվա հիմնական թեման տարազն է եւ այնտեղ ցախ կողմում հանդիսասրահի առաջին շարքում նստած են գեղեցկուիներ, բարձ լայն իմաստով։ Նրանք գեղեցիկ են ոչ թե պարզապես որպես աղջիկ, կին, հայուհի, այլև իրենց առանձնահատուկ տարազներով։ Բարի օր, բարի գալուստ, խնդրում եմ ներկայացեք։ Բարև ձեզ, ես Էլինան եմ։ Շատ հաճելի, ներկայացրեք Էլինա, ովքեր են նստած այդտեղ եւ յուրաքանչյուրը ինչ տարազ աղջիկներ, արդյոք դուք գիտեք։ Գիտեմ, իհարկե գիտեմ, առաջինը դա Սեբաստիա, Սեբաստիա ոճավորված տարազն է, այսինքն բաճկոնը արված է լրիվ մեքենայական կարով։ Եվ մանուշակը լավն է։ Երկրորդը դա Կարինի հագուստն է, վերականգնած լիովի, իմը Կարինի ոճավորված հարսի զգեստն է արդեն, հաջորդը դա Վասպուրականի ոճավորված հագուստն է։ Հետաքրքիր է, ճակատակալը մի ամբողջական է դարձնում տարազը։ Այո։ Առանձին տարազը զգեստ է, իսկ արդեն ճակատակալով լրիվ այլ է։ Դա համալիր է դառնում, որը ամբողջացնում է, իհարկե, տեսքը։ Արդյոք արդյոք եղել է, որ գնաք ինչ որ մի առիթի տարազ հակած։ Կոնկրետ տարազով չէ, բայց ոճավորված տարազով, այո։ Ինչու ոչ։ Ինչն է, վախն է, անսովորության։ Վախ իհարկե չկա, որտեվ ինքը հայուհի է եւ գրել է հաճելի հայկական տարազ, իսկ ոճավորված արդեն արդիական է։ Եվ ավելի ժամանակակից հասանելի մարդկանց։ Պատկերացնում ժամանակակից փորը բաց տարազ, պայտարակություն։ Նայեք, առաջին։ Չէ, պահպանում ենք ձևածքները, ձևածքով ուղարկի համեմատաբար ոճավորված։ Լավ, առաջին մեր աղջիկը, որը հագել է Վասպուրականի հագուստ, որը ձեռագործած սրտանոց ունի եւ շատ գեղեցիկ ձեռագործ գոքնած, ինքը նաև հակել է ծամթելեր, որոնք աղջիկները էլի արել են եւ որպեսի գեղեցկացնեն նաև փարթամացնեն։ Ջալալիներ ուզում եք ասել։ Ծամթելեր ավելացրել են, դա արված է թելերից, հա, ոնց որ հյուսիկներ։ Բայց դե ավելավ է ունենալ բնական հյուսիկներ, ունեցել են, բայց նաև դրանով էլ են գե։ Եվ գիտեք, եկեք անպայման նշենք, որ այստեղ նստած աղջիկներից որևիցե մեկը ինքը ոչ մոդել է, ոչ ինչ որ մրցույթի մասնակից է, այս այն աղջիկներն են, որոնք մասնակցում են այս հագուստը պատրաստելուն, այսինքն իրենք ասեղնագործում են, իրենք ուսումնասիրում են մոդելավորում եւ սովորում են ձևարարություն, եւ մի մասը մեզ հետ նույնիսկ փորձում են աշխատել։ Այստեղ չկան մոդելներ, իրենք սովորական աղջիկներ են, որոնք պատրաստում են այս հագուստները։ Տղաներ գալիս են, ոգևորվում են արդյոք, տարազ հագնում են արդյոք, չգիտեմ, բացի այն ֆոտոսեսիայից, որ մասին խոսեցիք։ Առաջինը ոգևորվում են երևի նման հագուստներով աղջիկներից, որը մեզ համար էլ է շատ գիտեք զարմանալի, որովհետև կարծում ես, որ տղաները այսօր ավելի հա ինչ որ թիփ ջինսեր եւ այլն ճղած,
Բայց աղջիկը դուրս է գալիս տարազով ու տեսնում ես ինչքան իրանով հետաքրքրված են, այսինքն գենետիկ կոդը եւ այդ կանացիությունը շեշտվում է տարազի շնորհիվ եւ ավելի հետաքրքիր են թվում։ Բացի դրանից ինձ թվում է տարազ հակած աղջիկը երբեք չի կարող լինել այնքան գրեհիկ, որքան գրեհիկ հակնված աղջիկը։ Այո։ Պարզ բան է, որ հակուստը ներազդում է մարդու տեսակի ինքնա դրսևորման եւ պահվածքի վրա անպայման։ Բացի ձգվելուց, բնականաբար խոնարհությունը ակամայից գալիս է եւ դու հասկանում ես, որ ամեն բան չես կարող ասել։ Ձգվում են խոնարհվելով։ Վերադառնանք ժամանակակից աշխարհ, երբ ամեն ինչ պետք է դառնա մատչելի։ Ձեր նշած ապրանքանիշերից շատեր այսօր աշխատում են հենց այդ սկզբունքով, շատ փոքր գումարով կարող է երիտասարդ աղջիկը կամ տղան գտնել իր համար ոճային հարմարավետ հագուստ։ Ինչ այսօր կարևոր է։ Հնարավոր է, որ մենք գտնենք ինչ-որ կոմպրոմիս, ինչպես որ Տիկին Պողոսյանն էր նշում, շատ արժեքայինին զուգահեռենք շատ մատչելին։ Դա աշխարհում կիրառվող տարբերակ է շուկայավարման, այսինքն ըստ մարդու կարողությունների, սոցիալական կարգավիճակի պետք է հնարավորությունը ձեռվի, որպեսզի նա ընտրություն կատարի։ Աշխարհում շատ ընդունված է, որ կան բնօրինակներ, որոնք շատ թանկարժ են, որտեղ դրանք ձեռքի աշխատանք են, կան եւ կրկնօրինակներ, իմիտացիաներ, այսինքն ես կարծում եմ, որ մենք պետք է հնարավորություն տանք մեր երիտասարդներին ընտրելու, որովհետեւ տեսեք վերապահումներ ես լսեցի, որ ես տարազ չեմ հագնի, ես կարծում եմ դա գալիս է նրանից, որ տարազի նկատմամբ մի տեսակ մահրանք չասեմ, ամենայն դեպս հասկացվածություն չկա։ Եթե կոնկրետ իրավիճակ է, ասենք հարսանեկան տոնական իրավիճակ, ֆեստիվալներ են, տոնախմբություններ են, այնտեղ հանգիստ կարելի է ներկայանալ մեր հայկական ավանդական տարազում։ Ես այդ խնդիրը չեմ դնում, որ մենք տարազ հագնենք, ես ինքս չեմ հագնում, բայց երբ ես ցանկանում եմ իմ մշակութային եսը, իմ անձը, ինքնատիպությունը ցույց տալ, ես կարող եմ օգտագործել հայկական տարազի որոշակի առանձնահատկություններ, ել չեմ ասում հարսանիքներին ինչու հագնել այդ սպիտակ, բաց զգեսները, որոնք առանձնապես թակուհուն վայել հագուստ չեն։ Դե ոչինչ, հարսի շորը սպիտակը դեռ ոչինչ, բայց երբ եմ հյուրերի շարքերում էլ կարող է լինել, իդեպ նույնիսկ Եվրոպայում հարսանեկան հագուստը սպիտակ չի եղել, դա փոխառություն է, հետագայում 18-րդ դար տարածվեց ամբողջ Եվրոպա, հետո եկավ նաև Հայաստան։ Դրանով հանդերձ իրենք նույնիսկ հագել են, ասենք, բարմնագույն, կարմիր, վարդագույն հագուստներ, որովհետև հագուստի գույնը նույնիսկ որոշակի խորհուրդ ուներ։ Քավլիցի դա մարդկանց ընտրությունն է, բայց կարող են այդ հնարավորությունը օգտագործել։ Շնորհակալ եմ, քանի որ մեր ժամանակային ու ամենայնիվ ունի սպառվելու վատ հատկություն, կարճ ամփոփ այսպիսի հարց։ Նախ Լիլի, դուք հակել եք բաճկոն, որը շատ գեղեցիկ էլի ասեղնագործ է, այսինքն այդ էլեմենտները ամենուր կարելի է օգտագործել, չէ՞։ Ես առաջարկի մասին էի ուզում ասել։ Մենք կարող ենք ստեղծել ամեն ինչ, շատ թանկ, շատ էժան, բոլորի համար, յուրաքանչյուր ճաշակի, տարազային, ոճավորված։ Ուղղակի խնդիրը, երբ այս ամենը սկսվեց, այլ էր, այսինքն մեզ հետաքրքիր էր ուսումնասիրել, պահպանել եւ տարածել կարատեսակը, ասեղնագործությունը։ Խնդիրը լուծել ենք, հաջորդ մեր նպատակը արդեն ավելի պոպուլյար դարձնել, այսինքն մենք հիմա կզբաղվենք մտածելով ինչպես կարելի է իրեն դարձնել կրելի յուրաքանչյուր մարդու համար։ Խնդիրը մասամբ եք լուծել, ինչու, որովհետև մինչև հիմա տարազի հետ է ասոցիացվում շատ կոպիտ, ասենք կարպետային գործքը։ Սա է խնդիրը։ Երբ եւ ներեցեք անգամ թաթարական զարդանախշերով արտադրված կտորը, շատերը ընկալում են տարազի տեղ, դա իսկապես սարսափելի, որտեղ հետո տարբերակում չկա։ Ցածկուցի հագուստը Աբիվկայի հայրենի ասեմ, ծածկոցի հագուստը օգտագործում են որպես, քանի որ զարդանախշված է եւ շատ իսկապես ռեստորաններում, սրճարաններում, անգամ պարային որոշ խմբեր չեմ մեղադրում, գուցե հնարավորության հարցել է, բայց իսկապես այդ մի բառը, որ ասում են տարազ է, որ երբեք պետք է չխնայել, որովհետեւ հագուստը պետք է արժանվում լինի։ Ինքը հրաշալի պար է կատարում, նույնքան հրաշալի հագուստով պիտի լինի։ Միայն հնարավորության խնդիր չի, նաև իմ կոլեգաների խնդիրը, որոնք որ մենք կարող ենք շատ ավելի շատ շուկայում երևանք, բայց մենք դա չենք անում, որովհետև մենք ուսումնասիրում ենք։ Պատահական չի, որ մենք շփվում ենք ազգագրագետի հետ։ Պատահական չի։ Մի հարց էլի խնդրում եմ։ Դուք կտորները որտեղից եք գնում, որպեսզի կարեք տարած։
մեր խանութներից իհարկե, բայց կտորը վերցնելով մենք նախ նայում ենք որակը եւ աշխատում ենք որ ինքը համապատասխանի։ Լավ, Թագուհի, հիմա մեկ հարց ներեցեք, հիշեք որ ավարտեք։ Ես ինքս շատ հաճախ սիրում եմ պատվիրել զգեստ դերձակուհու մոտ եւ կամ ինքս էլ կարում եմ։ Երբ մտնում եմ խանութ, ես տեսնում եմ նորից եմ անդրադառնում ոչ ամենաորակով, բայց սուրքական արտադրության այնպիսի կտորներ, որոնք որ թելադրում են իրենց է քեզ եւ դու չես կարող արդեն այդ կտորի հետ աշխատելու։ Նման կտոր չենք օգտագործում, մենք ընտրություն ենք անում մեր տարածքների համար գույնը, կտորի որակը։ Շատ կտորներ կան, բայց շատ սուղ է ընտրությունը, ես ուզում եմ հասկանալ, գուցե գա մի ժամանակ, երբ մենք կարողանանք արտադրել մեր կտորները։ Գիտեք, մենք նույն տարազային նախշերով, նույն ամենչով։ Դա արդեն դժվար, որովհետև մենք այդ գործարանները ունենք եւ այդ գործարաններ այլևս չկան, բոլոր սարքերը։ Մետաքսի հրաշալի գործարան։ Բայց մենք նախշերը ստանում ենք կտորի վրա, եթե ոչ ասեղնագործությունով, ապլիկացիայով, թելերով ենք աշխատում, այդ թելերը կտորի վրա ամրացնում ենք մեքենայակարերով եւ ստեղծում ենք այն զարդանախշերը, որոնք մերն են, որոնք մենք վերցնում ենք մեր գորգերից, մեր գրքերից։ Այն հագուստը, որը դուք եք այս պահին հագած, իր կտորը մենք գնել ենք մի կնոջից, որը Հայաստանից դուրս էր գնում եւ իր տան բոլոր հին կտորները մեզ վաճառի։ Ես էլ ունեմ նման կտորներ, բայց չեմ վաճառի։ Այսինքն մենք հին կտորներ ենք քնտրում, որոնք որ ոչ թե կարպետ ենք վերցնում կտրատորը, որոշ մարդիկ անում են եւ շատ սխալ են անում, այլ փորձում ենք աշխատել կտորի վրա, ֆակտուրա ստանալ, նոր իր տեսակը ապահովել։ Լավ, ամփոփելով Սանկտ Պետերբուրգում հրավերով ունեցած շատ լավ ցուցահանդես, այդպիսի հետաքրքիր նոր ցուցադրություններ նաև Հայաստանում սպասվում են արդյոք թե։ Հայաստանում մենք միշտ ենք անում ցուցադրություններ, բայց մենք ակնկալում ենք, որ Սպյուրքը, ինքը շատ Սպյուրքում շատ ծառավ ունեն հայկական հագուստի եւ շատերը այնտեղ ծնված երեխաները, որոնք անգամ Հայաստանում չեն եղել, իրենք նայում էին, դա միայն երեխաների մասին եմ խոսում, այլ չեմ ասում, որ ինչքան մեծերն էին հիանում մեր տարազներով։ Ու երբ որ ես ցույց տվեցի, որ իրենք գրեն եւ ֆոտոներ նկարվեն, իրենք այնքան հիացած էին, այնքան հպարտ էին, որ իրանք հակնում են հայկական հագուստ, որը առաջին անգամ էր եղել իրանք կյանքում, ու ես զգացի, որ Սպյուրքը ունի մեծ ծառավ տեսնելու։ Մի բան էլ նշենք, որ այն պահին, որ ցուցադրվում էր Սանկտ Պետերբուրգում Տերյան մշակութային կենտրոնը իր հագուստներով, հենց այդ նույն պահին մեր հագուստը ցուցադրվում էր մյուս մասը Վաշինգտոնում։ Այսինքն մենք մի անգամից երկու տեղ ենք ցուցադրվում, իսկ ամսի 1-ին եւ 2-ին մենք անում ենք երեխաների հագուստի ցուցադրություն Արցախում։ Երեխաների պաշտպանության օրվա կապակցությամբ։ Հրաշալի է։ Ամփոփելով, Անի, ինչ արդյունք ունենք եւ կոչ արեք, որպեսզի երիտասարդները միանան, գուցե Facebook-յան էջ ունենք Տերամշակութային կենտրոնի։ Մեր սոցցանցային էջերը շատ ակտիվ են, մենք շատ լուրջ զբաղվում ենք դրանով։ Իմ կարծիքով ամենից սկսում է հենց իրազեկումից։ Եթե դու ճանաչում ես քոնը, եթե դու գիտես քոնը, եթե տարբերում եւ գնահատում ես քոնը, արդեն քեզ դժվար կհաղթեն։ Շնորհակալ եմ, Լուսինե։ Ես կուզենայի կոչանել, չդադարել են վարպետներին, ովքեր որ գործում են, շարունակել գործը, որտեղ արդեն այսօր այդ կապը սերունդների միջև, տեսեք ինչպես է եղել հնում, փոխանցվել է սերունդից սերունդ այս արվեստը, բայց հիմա խնդիր կա նորից վերագտնելու, նորից գտնելու այդ վարպետին, օրինակ Ուրֆայի ասեղնագործության այս նմուշը գործել է մեկ վարպետ գտա Սիրահայ Միկին, որը իսկապես իսկական Ուրֆա էր գործում, խնդրում եմ այս մյուս կողմից էլ ցույց տալ, որ ինքը երկու կողմից նույնն է բացարձակ։ Լիցքն է։ Այո, Ուրֆայի լիցքը, բայց կան կարատեսակներ, որ այսօր էլ չեն գտնում այդ վարպետներին։ Օրինակ ես վարպետ եմ փնտրում մեծ մաքոքով աշխատող, չեմ գտնում Հայաստանում, եւ վարպետ, ով աշխատում է այսպիսի տախտակներով, այսինքն խնդիրը կա նաեւ ծավալ գուցե մեզ նայելով այդ վարպետները։ Խնդիրը կա պահպանելու, ինչալուց այս տախտակի անունը չար արան է կոչվում։ Այո, չարպարան։ Իսկ ի՞նչ են ա։ Դա գոտի են գործել։ Այս թելը, հա։ Այո, գոտին գործվել է, բարձր հայկի կնոջ գոտին գործել է այդպիսի տախտակների միջոցով։ Ես հա, ես չէ, դե այդպես կա նկարագրված է կամ ինչը, բայց ինձ պետք է կոնկրետ վարպետ, որ ես վստահ լինեմ, որ դա ճիշտ է վերականգնված։ Ինչ դժվար գործ է։ Արդեն այսօր խնդիրը կա նաև պահպանելու այս բոլորը, որովհետև ասեղնագործությունը ինքը ոնց որ հուշարձան լինի, որը կարիք ունի խնամելու, պահպանելու, փայփայելու։ Եվ եթե մենք այսօր չշարունակենք ու հաջորդ
ընդհանուրը չշարունակի զբաղվել դրանով, արդեն ստացվում է շատ ցավալի փաստ։ Արդեն ստացվում է, որ որոշ մասնագետներ ասեղնագործության ժանյակի մասին տեղեկանում են Թուրքիայից, այնտեղից են սովորում, եւ այս գիրքը կարող եմ ցույց տալ, ցա փաստ է, որ վարպետը որպեսի սովորի ժանյակ գնացել է Թուրքիայից է սովորել, որ անի իր սեփական գիրքը։ Այսինքն կարիք կա դա, ինչքան հնարավոր է շատ լուսաբանելու, պատմելու, ասելու։ Շնորհակալ եմ բոլորիդ այստեղ ներկա գտնվելու համար եւ ձեր ժամանակը մեզ դրամադրելու համար։ Հայկական ավանդական տարազը խոր հնությունից եկող եւ իր կայուն արժեքային համակարգը պահպանող գործող ներկա հուշարձան է, որովհետև մեր ինքնությունը եւ ինքնատիպությունը մենք չենք կարող պահպանել պարզապես խոսելով կամ պարզապես երգելով, այն միշտ պետք է ունենա վիզուալ ֆունդամենտալ ապացույց եւ հենք, որի շնորհիվ էլ մենք լինենք եւ դառնանք ճանաչելի աշխարհում։ Երկրի եւ տարածքի փոքրությունը էական չէ, եթե մշակույթը կարող է անցնել բոլոր գոյություն ունեցող սահմանները։ Պահպանենք մերը, պաշտպանենք մերը եւ կարեւոր ճանաչենք, որպեսզի կարողանանք այն երկու գործառույթն իրականացնել։ Կհանդիպենք կրկին մարդկային գործոնի եթերում։